Ջեն երկայացնեմ բազմազավակ մայրեմ ապրում եմ վարձով պետության կարիքների համար թալանված փողոց չպրծված երեխաներից հետ մեկտեղ երբ որ գալիս եմ կառավարություն պահանջում եմ բնակարանս հետ վերադարձնեն ուժերս թալանս կառավարությունը ետ վերադարձնի մուսրներին ֆաս են տալի վրես ինձ ենթարկում են շանտաժի, բերման են ենթարկում, գժանոց են տանում, բերանս փակում են, որ կառավարությունից չպահանջեմ բնակարանս հետ վերադարձնի։ Իմ տղաները արդեն մեծացել են, բանակի են դարը, անձնագիր, ոչ կարացան սովորեն, ոչ կարացան աշխատեն, ոչ անձնագիր, ոչ վայնի բիլետ, ոչ մի բան չունեն, որովհետև հասցեք չունեմ, ապրում եմ վարձով։ Նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանն էր տան վարձը կոմունալը փակվում, արդեն մի տարուց ավելա ոչ մեկ ոչ տան վարձա տալի, ոչ կոմունալի գումարով են օգնում, ոչ էլ ըսկի հացի փող են տալիս։ Ինձ պետք չի ողորմություն չեմ եկե խնդրեմ, ես կառավարությունից պահանջում եմ վերադարձնի իմ բնակարանը իրատեղում, տուժերս, թալանս վերադարձնի, այն տուժերս, որի մեր խեքը կառավարություններից քաշել են, չեն սովորել, չեն աշխատել, առողջությունից զրկվել են, ամենավատ բաները կատարվելա, որովհետև քիչեքը թափառական ենք 13 տարի սպասում են, բայց էլ սպասելու տեղ չունեմ։ Հիմա ես պիտի դիմեմ Թուրքիայի իշխանությանը, օգնություն խնդրեմ, արդեն 8 տարի իրանք են իմ երեխեքին պահել, իրանց պայմանագրերը ստորագրեմ, երեխեքիս հետ իմ 11 հոգուց բաղկացած ընտանիքը գնա Թուրքիա հանձնվի, դա ես կանեմ, պարոն Սերժ Սարգսյան, քեզ էլ եմ շատ դիմումներ գրել, 75 կիլոյի ծավեր մակուլատուրա մոտս հավաքվելա, ոչ մի արձական, ոչ մի բարի բան չեք անում իմ երեխեքի համար, խիպտ իմ տղաները գնան բանակ ծառայեն, մեծ տղես բանակում էր գտնվում այդ ժամանակ, երբ որ մեզ գենոցիդարին, թալանին, շարժական գույքս թալանին, տունս խլեցին, հողս խլեցին, երեխեքիս հետ չփլախ փողոց չպրտին, տղես եկելա բանակից, փողոցում թափառականը արդեն 15 տարի է, բանակա ծառա է, սահմանապահ է, ում համար, ում համար, պարոն նախագահ, ձեր համար, որ դուք ժողովրդին հանգիստ հոշոտ եք, մուսարներին ֆաստակ մեր վրա մեզի հոշոտ են, մեզ ենթարկեն բռնի, մեզ ենթարկում են բռնի ուժի հալածանքի և անմարդկային վերաբերմունք, ինչի համար, որ ես պահանջում եմ բնակարանս հետ վերադարձնեք, այլևս չեմ պահանջի, երեխեքիս հետ կգնամ Թուրքիա կհանձնվեմ, թուրքերից ուզում եք գենոցիդ ընդունեն, տարածք պահանջեք, այրանգին պահանջեք, դուք ձեր սխալն ընդունում եք, դուք ձեզ գենոցիդ եք անում, ասում եք Թուրքեն են արել, Թուրքն եք անիմ տունը խլես, բլեց երեխեքիս վրեն մեզի թողեց փողոցում, պատմությունը միշտ կրկնվում է, բումերանգն էլ հետ է գալի, շուտով դուք էլ իմ երեխեք, ձեր երեխեքն էլ իմ երեխեքի պես քիչեք թափառական կմնան, դուք էլ անտուն կմնաք պետության կարիքների համար, ձեզ էլ կթալանեմ փողոց կշպրտեն, տենամ չեք բողոքյաս վերադարձրեք, երբ որ դուք ձեր սխալը կընդունեք, ձեր ազգի հանդեպ գենոցիդը կդադարեք, տուն խլել, ապրուստ թալանել, ժողովրդին աշխատանքից զրկել, թոշակից զրկել, նոր այդ ժամանակ իրավունք ունենաք ասեք Թուրքիա արի ընդունի գենոցիդը, 1.5 միլիոն հայերի գենոցիդը, քանի որ դուք ձեր սխալը չեք ընդունում, Թուրքը երբեք չի ընդունում, գենոցիդը կանում Թուրքից եք ուզում, այո ես կգնամ մեծ փաստեր ունեմ, կգնամ Թուրքիա կհանձնվեմ, իրանք նալոգը կտան Թուրքերին, Թուրքերը կառնեն ինձ կտան, տենամ լավ